գյուղական պայմաններում ապրում են քաղաքի օրենքներով դատվում։ Նոր Խարբերդի այգի գործական ընկերությունների տարածքներն են։ Այստեղի բնակիչները տարվա առաջին ամսվա վերջին օրերին ծանուցում են ստացել, որ ապօրինի ընտանի կենդանիներ պահելու համար ենթարկվել են վարչական տույժերի։ Իմ շունը եթե սոված է, քաղաքապետարանը չի մտածում, որ իմ շունը կսոված կմնա կսատկի։ Իմ 100 հատ հավը չումայից վարակվեց, 100-ն էլ սատկեցին։ Ինչով օգնեց ինձ քաղաքապետարանը։ Եթե ոչ մի բանով չեն օգնում, խնդրում եմ թող չխանգարեն։ Գյուղացին ոնց կապրի, թող իր դարդով տապակվի։ 15 հավ, 3 հնդկահավ, 15 սազվար են պահում։ 3 շուն էլ ունեն տունն ու տնտեսությունը հսկելու համար։ Չգիտես ինչի, մեր քաղաքապետարանի այրերը որոշել են իրենց սխալ որոշումը փաթաթել նաև Նոր Խարբերդի այգեգործական ընկերության տարածքի բնակիչների վրա, որոնցից մեկը ես եմ։ Ու գիտեք ինչ, ցավալին նաեւ որ քաղաքապետարանի ներկայացուցիչները փոխանակ իրենց սխալը ընդունեն եւ ասեն, որ գիտես սխալ է կատարվել, այսօր ներկայացնում են, որ ոչ թե հավերի համար է ներկայացրած այդ բոլոր իրանց դուժերը եւ փաստաթղթերը, որոնց ներկայացրել են շորտին, այլ ասելով, որ միայն շների եւ կատուների համար է։ Ընդունում եմ, համաձայն եմ։ Եթե ներկայացնում ենք 4 հավ ունեցողի համար նույն թուղթն ու կելա, կարող է պատասխան տալ մեր գովազդի քաղաքապետարանի գովազդի բաժնի պետի տեղակալը, որ հերոստատությամբ արտահայտությունները կատարում, այն էլ կներեք արտահայտանս, օգտագործելով ստեր իրան բարապաշարի մեջ։ Ֆրունզիկ Թամրազյանը կնոջ հետ է ապրում, իրենց տնից մի քանի գողություն է կատարվել, այդ պատճառով էլ որոշել է շներ պահել։ Սա համարում է Երևանի տարածք ամբողջությամբ, ինչպես ներկայացրեց մեր քաղաքապետարանի ներկայացուցիչը, սա մասամբ չի համարում Երևանի տարածք, ամբողջությամբ մոտ 12,000 տնտեսություն համարվում է Երևանի տարածք, Խարբերդի դաչաները։ Եվ հետաքրքիրը գիտեք որն է, որ Խարբերդ գյուղը, չգիտես ինչի, մեկ-մեկ փորձում են խառնել Խարբերդ դաչաների հետ, ներկայացնելով որ մի հատվածը Մասիսի տարածքից է, այսինքն նրա վրա այդ օրենքը չի տարածում։ Ես ըստեղ ապրելով հանդերձ, մենք արդեն երկրորդ թե երրորդ տարին ունենք նոր միայն խմելու ջուր, չենք ունեցել խմելու ջուր ընդհանրապես, չկա գազ, չկա դպրոց, չկա մանկապարտեզ, ոչ մի կենսագործության ոլորտ չկա աշխատող, նորմալ, ինչ որ նորը ստեղծում է, ստեղծում է նորը, իրանց առանց պարտականությունները կատարելու համար կրիսների դեմ փոխանակ իրան գան դեղ դնեն, կրիսը վերացնեն, մեզ ասում են կատումիկ պայի։ Ֆրունզիկ Թամրազյանը վարչապետին է նամակ գրել, ոչ միայն իր, այլև իր հարևանների խնդիրն է բարձրացնում, ընտանի կենդանիներ կարիքից դրթված են պահում, չեն կարողանում նրանց համար հարկ վճարել։ Ուղղակի խնդրում ենք մեր ղեկավարությանը, մեր երկրին, որ իրոք ոչ թե մեզ խղճան ու մենք մեղք ենք, մենք իրանց նեղություն չենք տալիս, չենք էլ ուզում տանք։ Ամեն մարդ այս գեղում, այս ցեխի մեջ ուզում է ինչ-որ մի բանով իր ընտանիքը պահի։ Մենք 7 շնչով ընտանիք ենք, այդ 7 շունչը գնանք պետությանը, ես ձեռ մեկն եմ, ասեմ ինչ կլինի, խնդրում եմ, ինձ փող տուր, ես իմ 7 շունչը պահեմ, ես իրան ոչ խնդրում եմ, ոչ նեղություն եմ տալիս, ոչ աշխատանքի տեղ եմ ուզում, ոչ ասում եմ փող տուր, ես ապրեմ, 2 հավ եմ պահում, մի հատը կմորթեմ, իմ 7 շունչը 10 օր կուտեն, այ մի հատն է ձուկացի, իմ թորները կուտեմ։ Հիմա ես ուզում եմ իմանամ, ինչի հիմա վրա ինձանից այս թուղթը ուղարկել են եւ գրել են, որ 5000 դրամ պետք է մուծես։ 10-15 հատ հավ ունեմ, մի հատը 2 ամսական շուն, եկե դրանս վրա կուչեր, եկե հենա թողան տանեն շուն, ես չեմ էլ սիրում, կյանքում շուն չեմ էլ սիրել, չեմ էլ պահել, ուղղակի եկե դրան դեմը կանգնել, 2-3 ամսական շուն ա, հենա կարամ բրախ եմ, էդ ինձի պետք չի շուն, ես ինչ եմ անում։ Հիմա ես ուզում էի, որ մի 10 հա պահեմ, հիմա էլ էդ հավն եմ պտի չպահեմ, հիմա ես պտի գնամ ընգնեմ քաղաքապետարան, որ խնդրում եմ ինձ օգնություն, դա դարավ հարցի ճիշտ լուծում, ու չգիտեմ ինչ, հիմա էդ 7 շունչս էլ թքենք էս երգրի վրեն, ասենք հիմա փողոցը դատարկված է, 2 հոգի եք 7 շնչով, 14 հոգի եք ընդամենը փողոցում, հիմա ես կգնամ ասեմ ժողովուրդ, մեզ աքսորում են, ոչ թե խրիկ են տալիս, մեր ղեկավարությունը մեզ աքսորում է, ասմա չես կարում ապրես, գնա չգիտեմ ուր ուզում ես ապրես, հիմա մի դրոշակ վերցնենք, ասոր է մեր ղեկավարություն, ուզում է պլակատները կազմենք, ես ամբողջ Խարբերդի դաչեքը, որ մենք ուզում ենք գնանք Բաքու։
Երևանի քաղաքապետարանի ավականու 434 որոշումն է այս մարդկանց վրա կիրառվում։ Քաղաքապետարանին զգուշացնում են, մինչև քաղաքի պայմաններում չապրեն, քաղաքի օրենքներին չեն ենթարկվելու։ Սոսե Բաղդասարյան, Վազգեն Համբարձումյան, առաջին լրատվական։